Ազգային օրհներգի հնչյունները ազդարարում են հայոց 3-րդ հանրապետության անկախության նվաճման ու հռչակման 26-րդ հոբելյանին նվիրված Վանաձորի 10-րդ ավագ դպրոցի ցերեկույթի մեկնարկը։ Օրը կրկնակի տոնական է, քանի որ աշխարում էլ նշվում է խաղաղության օրը։ Ոչ թե պատահական համընկնությամբ, այլ իրականում ևս անկախությունը խաղաղության տենչանքի արդյունքն է, խաղաղությունը անկախության երաշխիքը։ Հայրենասիրական այսպիսի ելույթներով ներկաներին ողջունում են դպրոցի տնօրենությունն ու աշակերտները։ Իրենց հպարտության և գոհունակության խոսքն ասում մոտ 2 տասնամյակ առաջ հայրենագիտների պատմական ու ճակատագրական քայլի համար։ Անկախությունն ընտրել որպես միակ հնարավոր կարգավիճակ և երկրի հետագա զարգացման անշեշտություն։ Հպարտ ենք, որ մենք սերում ունենք մեր անկախ հայրենիքի, որի երազանքների ծիրում կիզակետ Պողոպազան բոլորի ցանկալի լույս գալիքը մենք ենք երդելու։ Ծառումը նախաձեռնել էր դպրոցի մասնագիտացված աջակցությունների գծով տնօրենի տեղակալ Տաթևիկ Փնջոյանը, աջակցել դաստիարակչական աշխատանքների գծով կազմակերպիչ Օլյա Հարությունյանը։ Կարևորելով միջոցառման անցկացումը դպրոցականների ազգային գիտակցության ձևավորման գործում, տնօրենը բարձր գնահատեց կատարված աշխատանքը։ Հանդիսավոր ելույթներին հաջորդում է երաժշտական ֆլեշմոբը։ Միջոցառման մասնակիցները շարժվում են դեպի մարզահրապարակ, այստեղ արդեն ներկաներին ողջունում են ազգային երգու պարով։ Երջանկության գաղտնիքը անկախության մեջ է, իսկ անկախության գաղտնիքը խիզախության։ Անկախ ու ազատ Հայաստանի զավակները միշտ արիության օրինակ են եղել նորօրյա սերնդի համար։ Հայ զինվորը որպես անկախության ու խաղաղության պահապան ներկայացված էր նաև դպրոցականների պաստառներում։ Անկախությունն այն թանկագին գտակն է, որը մեզ նախնիները ժառանգել են տարիներ առաջ։ 10-րդ դպրոցի աշակերտները համոզված են, իրենք են նախնիների սրբազան առաքելությունը շարունակողները։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։